Ապրիլի 6-ին Լոռու Մարզպետյանի նիստերի դահլիճում տեղի ունեցավ Դիակոնիա Հայաստանյան և Շվեցարական հիմնադրամների ներկայացուցիչների հանդիպումը Լոռու Մարզպետ Արթուր Նալբանդյանի հետ։ Ներկային Մարզպետարանի ընտանիքի կանանց և երեխաների իրավունքների պաշտպանության, առողջապահության և սոցիալական ապահովության վարչության, զարգացման ծրագրերի և վերլուծության բաժնի, ինչպես նաև թիմ հարցերով վարչության պետը։ Վերջիններս հյուրընկալեցին Դիակոնիա Հայաստանյան մասնաճյուղի ծրագրերի ղեկավարին, հիմնադրամի տնօրենին և Շվեցարիայի Դիակոնիա հիմնադրամի նախագահին ու փոխնախագահին, ինչպես նաև խորհրդի մի շարք անդամների մանրամասներն առաջարկվող տեսանյութում։ Լոռու մարզնի դեմս մարզպետ Արթուր Նալբանդյանի մշտապես կարևորել է միջազգային կառույցների հետ համագործակցությունը նպաստ մարզում առկա խնդիրների լուծման, որոնք համայնքային բյուջեով հնարավոր չէ իրականացնել, իրագործվում է միջազգային բարեգործական կազմակերպությունների և ծրագրերի միջոցով։ Լոռու մարզպետանը երկար տարիներ համագործակցում է միջազգային 43 կառույցների հետ, այդ թվում նաև Դիակոնիա բարեգործական հիմնադրամի, որը տարաբնույթ ծրագրեր է իրականացրել մարզի տարբեր համայնքներում՝ սոցիալականից մինչև կրթական ու գյուղատնտեսական, և միայն 2015 թվականին 100 միլիոն դրամի հիմնականում սոցիալական ուղղվածության ներդրումային ծրագրերը իրականացրել։ Լոռու մարզի հետ արդյունավետ և հեշտ է աշխատել բոլոր առումներով, պատրաստակամության շնորհիվ։ Մենք տեսնում ենք, որ Լոռու մարզը շատ մեծ մարտահրավերների առաջ է կանգնած, տնտեսական, սոցիալական դժվարություններ։ Մենք ուզում ենք աջակցել, անել այնպիսի ծրագրեր, որ երկարաժամկետ արդյունավետություն ապահովեն։ Դիակոնիա Հասանյան մասնաճյուղի ծրագրերի ղեկավար Մարիամ Անտոնյանն ամփոփ ներկայացրեց նաև առաջիկա համագործակցության հեռանկարները, որի ուղղությամբ մարզպետը դարձյալ պատրաստակամություն հայտնեց։ Ի դեպ, համագործակցությունը սոցիալականից անցնում է զարգացման փուլի։ Որպես հարազատ վայր և բոլոր ծրագրերը անում ենք այնպես, ինչպես անում ենք մեր հարազատների համար, և շատ մեզ համար ուրախալի է, որ տեսնում ենք փոխադարձ լավ վերաբերմունքը, դա ծրագրի հետագա ընթացքի համար շատ կարևոր է։ Իսկ ծրագրերի հետ կապված հիմնականում, ինչպես նշեց մարզպետ իր խոսքի մեջ, մենք արդեն քննարկել էինք դա, հիմա արդեն ուզում ենք մեկ քայլ առաջ գնանք, մինչև հիմա իրականացնում ենք սոցիալական ծրագրեր, որ օգնում է մարդուն այդ պահին, բայց հիմա ցանկանում ենք առաջ գնալ, քայլել առաջ և իրականացնել այնպիսի ծրագրեր, որ մարդը ինքը հնարավորություն ունենա իրեն օգնելու, այսինքն, այսպես ասած, ներկայացման ծրագրեր են կուզման։ Լոռու մարզպետը եւս շնորհակալություն հայտնեց Դիակոնիա հիմնադրամի ներկայացուցիչներին սերտ համագործակցության եւ Լոռու մարզում լայնածավալ ծրագրեր իրականացնելու համար։ Մեր համագործակցությունը ամենաբարձր մակարդակի վրա է։ Ուզում եմ նաեւ ձեզ վստահեցնեմ, որ Լոռու մարզպետարանը Լոռու մարզի համայնքների հետ միասին պատրաստ են համագործակցել այսուհետ եւս, որովհետեւ մենք ձեզ հետ միասին իրոք սոցիալական մեզ համար անհրաժեշտ կարևոր ծրագրեր ենք իրականացնում։ Ի դեպ, օրերս Դիակոնիա հիմնադրամը սնունդ և հագուստ է ուղարկել նաև Արցախ։ Անահիտ Կարապետյան, Համլետ Պապանյան, Մոլորակ։ Եվ մեկ մարզական լուր բազկամարտի առաջնություն մարզկենտրոնում Հայաստանի և աշխարհի տարբեր անկյունների ժամանած մարզիկների պայքարին հետևել է Անի Հարությունյանը։ Պասկամարտի Լոռու մարզային ֆեդերացիան Հայաստանի երիտասարդական հիմնադրամի Լոռու մարզային կենտրոնի հետ համատեղ արդեն երկրորդ տարին է կազմակերպում է պասկամարտի առաջնություն։ 2015 թվականին կազմակերպվեց մարզային առաջնություն, այս տարի ավելի լայնամասշտաբ առաջնությունը կազմակերպվեց մարզի ղեկավար Արթուր Նալբանդյանի հովանու ներքո։ Բայց առաջնությունը հնարավորություն տվեց 8 քաշային կարգերում աջ և ձախ ձեռքից մասնակցություն ունենալ ինչպես Հայաստանի տարբեր մարզերից, այնպես էլ Ռուսաստանից, Ղազախստանից և Վրաստանից ժամանած մարզիկներին։ Մենք այստեղ տեսնում ենք ներկային Հայաստանի ուժեղագույնները, ինչպես նաև Վրաստանից ժամանած մեր հյուրերը Ղազախստանից, այստեղ ներկային աշխարհի չեմպիոններ, փոխչեմպիոններ, Եվրոպայի չեմպիոններ և հենց մասնակիցներն են փաստում, որ նման մասշտաբի, նման մակարդակի բասկամարտի առաջնություն Հայաստանում դեռևս չէր կազմակերպվել։ Մարզում կազմակերպված նմանատիպ երիտասարդական միջոցառումները մշտապես արժանանում են մարզի ղեկավարի ուշադրությանն ու օժանդակությանը։ Հաղթող մարզիկները արժանացան գավաթների, մեդալների և պատվոգրերի։ Ծրագիրը անմիջապես արժանացավ Լոռու մարզպետի ուշադրությանը և, ինչպես տեսնում եք, այն անցեկացում Լոռու մարզպետի բարձր հովանու ներքո։ Եվ ցանկացած նման լավ երիտասարդական նախաձեռնություն միշտ մարզպետի աջակցությունը գտնում է։
Մասնակիցների թիվը գերազանցել է 150-ը, թե կազմակերպիչները եւ թե մասնակից մարզիկները նշեցին, որ այս մասշտաբի եւ մակարդակի բազկամարտի առաջնություն հանրապետությունում դեռևս չէր կազմակերպվել։ Соцсетеров по Facebook это общались с ребятами и вдруг узнали, что за два дня назад узнали, что есть соревнования. Узацинг маснакцинг. Ваги тарекет шапумага маснакцелинг шадинг маснакце тарекет. Нормально все. Ченг карон чигаинг, конечно, чавахка это ми маснина хаястани, вот что ж, миштел чавахка мы нернел, лайнинел, хасела узума пиде хасла. Ани Харчунян, Хамлет Папанян, Молорак. Ապրիլի 6-ից սկսած Ալավերդու նախկին Պիոներ տան շենքում իրականացվում է մինախաձեռնություն, որն ուղղված է օգնելու եւ ալավերցիների զորակցությունը հայտնելու սահմանին կանգնած զինվորներին ու այս օրերին նրանց կողքին գտնվող հազարավոր կամավորներին։ Ալավերդուց Արցախին մեր երկրի համար օրհասական օրերին նաեւ այս կարգախոսն է միավորել բազմաթիվ ալավերցիների, որոնց հոսքը դեպի նախաձեռնության կենտրոն չի դադարում՝ սնունդ, առաջին անհրաժեշտության եւ հիգիենայի պարագաներ, հագուստ, գումար, կամ մեկ խոսքով ով ինչ կարող է։ Այս հարցում ամենակարևորը միաբանվելն է Արցախին օգնելու ազգանվեր գաղափարի շուրջ։ Նախաձեռնությունը հիմնականում ժողովրդի կողմից է եղել, քաղաքապետարանը կոորդինացնում է այդ աշխատանքները, մարզում ստեղծվել է հանձնաժողով, լորի Արցախ կարգախոսով, հանձնաժողովի նախագահ պարոն Մարսպետնա, Արտուր Նալբանդյանը, հանձնաժողովի անդամների մեջ ընդգրկված են Լոռու մարզի խոշոր քաղաքների քաղաքամայքապետերը եւ այլ անձիկ։ Այսօր մենք շատ կարևորում ենք այս ակցիան, թե ֆինանսական աջակցություն, թե ուրեմն սննդի տեսքով աջակցությունը, մենք բոլորս հասկանում ենք, որ դա այսօր մեր եղբայր հանրապետության համար շատ կարևոր է, դրակարիքը կա այսօր։ Ալավերդուց Արցախի նախաձեռնության կենտրոնում առավոտից մինչև երեկոյան ժամերը հերթապահում եւ ծանրոցներ են տեսակավորում Ալավերդու համայնքապետարանի դրա ենթակայությամբ գործող խոհակների աշխատակիցները, նաեւ ուսանողներ։ Նախաձեռնությունը կարևորում են բոլորը։ Արցախին օգնելու համար միաբանվել են բոլորը, այս հարցում կարծես բացառություն չկա։ Ալավերդու յուրաքանչյուր թաղամաս իր հերթին միացել է նախաձեռնությանը։ Քաղաքացիները ինքնակազմակերպվելով տեսնում եք, ահա, բերել են սիգարետ, տարբեր տեսակի չորք հարսրավենիք, ինչպես նաև հյութեր, և ցանկանում են, որպեսզի ուղարկվի Արցախ այնտեղ գտնվող մեր զինվորների համար։ Ալավերցիները ծանրոցներից բացի դրամական օգնություն են հատկացնում, գումար տվողների մեջ շատ են, ինչպես անհատ ձեռնարկատերերն, այնպես էլ հիմնարկ ձեռնարկությունների ու կրթական հաստատությունների ներկայացուցիչները, անգամ թոշակառուներ, դպրոցականներ ու նույնիսկ մանկապարտեզների սաներ։ Մեր երիտասարդ մի քաղաքաց եկավ, իր ամենասիրելի հագուստը բերեց ու շատ հուզված ասեց, որ ես փող չունեմ, որ մթերք առնեմ, բայց սա իմ ամենասիրելի հագուստն է ու սրտանց նվիրաբերում եմ բանակին, զինվորին։ Ծանրոցների թիվ նորեցոր ավելանում է, միաժամանակ կատարվում է նաև մթերքի ու առանձին պարագաների տեսակավորում։ Քանի որ մենք շատ կարևոր ենք համարում հայրենիքի պաշտպանությունը, մեր երկրի անվտանգությունը, մեր ժողովրդի բարեկեցությունը, մենք մեր ուսխորհրդի նախաձեռնությամբ որոշեցինք դրամահավաք կազմակերպել և այդ կերպով օգնել մեր սահմանը պահող զինվորներին։ Մենք այսօր ճիշտ է թիկունքում ենք, բայց հոգով սրտով մեր երկրապահների և մեր սահմանապահ զորակոչիկների կողքին ենք և փորձում ենք այստեղ էլ ոգին բարձր պահել, թեկուզ դասաժամերի ընթացքում ունենք կամավորների կազմավորած ջոկատ պահելով ռեզերվում, ամեն պահի պատրաստ ենք անհրաժեշտության դեպքում մեր կամավորների ջոկատը ուղարկելու առաջնագից։ Մեր անկախ պետության ապագա զինվորները Ալավերդու համար մեկ մանկապարտեզի սաները սիրով ու ոգևորությամբ դասավորում են այն արկղը, որը պետք է ուղարկեն սահման իրենց ավագ եղբայրներին։ Նրանք Արցախ հիմնականում քաղցրավենիք են ուղարկում։ Ծանրոցը պատրաստ է, երեխաներն իրենց դասյարակների հետ ուղևորվում են դեպի Ալավերդուց Արցախին նախաձեռնության կենտրոն։ Ես մեր քաղ զինվ
որնեի հաղա համար ուղարկում եմ մի փոքր կապոց, որպեսզի նրանք ուժեղ լինեն ու պաշտպանեն մեր հայրենիքի սահմաններ, այնքան ժամանակ, որ ես մեծանում ու պաշտպանեմ մեր հայրենիքի սահմանները։ Ալավերդու բնակիչ Մարի Վարդումյանը Հայաստանում չի ապրում, հանգամանքների բերումով այժմ այստեղ է եւ սիրով ուզում է իր ռումաններ դնել Արցախի համար։ Մենք հեռու ենք, բայց մեր ուշքում միտքը, մեր հոգին միշտ այստեղ է։ Հիմա նեն ցավոր ըստեղ ենք ու այսպես իրավիճակա, իհարկե մենք էլ հայ ենք, մասնակից ենք, ոնց կարում ենք, մեծ սիրով կգնայինք, եթե բանը հասներ դրան, մենք էլ մեր ցանկությունը փոքր ձևով ներդրինք։ Ես տղաներից հետ էլ խոսել եմ, իրանք մամ, այս Իվանովներին էլ ենք հավաքում գանք, Իվանովները իհարկե միշտ մեր թիկունքին են չաթարգելի, այն տղաներն էլ իրանք արդեն գիտեն, պիտի որ փոքր լում այլ ընդեղի երիտասարդությունը ներդնի, ես արդեն մի քիչ այդ ուղղությամբ զբաղվել եմ։ Ալավերդուց Արցախի նախաձեռնությունը կշարունակվի եւս մի քանի օր։ Ալավերցիները միասնական են, համախմբված ու պատրաստական, հանուն մեր հայրենիքի սահմանների պաշտպանության ու հանուն մեր խաղաղության երաշխավոր հայ զինվորի։ Մերի Գոլոլյան, Արմեն Հովսեփյան, Ֆորտունա Լոռու մարզային հեռուստաընկերություն, Ալավերդի։